Հայաստանի Հանրապետության Բարձրագույն Ուսումնական Հաստատությունների բակալավրի ու անընդհատ ինտեգրացված կրթական ծրագրերով 2017-18 թվականի ուսումնական տարվա մասնակիցների ընդունելության քննությունների ցանկը հաստատելու մասին որոշումը մեր պարտականության մեջ է մինչև դեկտեմբեր ամիսը հանրությանը տեղեկացնել, որպեսզի հստակ և կանխատեսելի լինի հաջորդ տարվա բուհերի անցումը և ներկատարված է աշխատանք եղել է քննարկում պարոն Հարությունյանի մոտ, բոլոր և բուհերի և մասնագիտական շրջանակների և մեր գործընկեր նախարարությունների կարծիքները հաշվի ենք առել, խնդրում ենք հաստատել և կլինի նաև վարչապետի հանձնարարականը մի քիչ ժամանակ է պետք, սրա հետ արդեն կապված չի, պարոն վարչապետ, 1-2 ամիս, որպեսզի կարողանանք ֆիզմատուղության և մի քանի ուղություններով հատուկ պայմաններ ստեղծենք իրավիճակը բուհերում շտկելու ուղղությամբ, այսինքն ավելի ուժեղացված խմբեր և այլն և անցումներ ապահովելու համար։ Այս ներկայացված նախագիծը քննարկումներն անցել է, խնդրում ենք հաստատել։ Հարցեր։